հետո կմնա։ Եվ դրանից գխող նաև մեկ հարց։ Պարզապես հետագայի համարին եմ ցանկանում եմ գծել, որ եթե այդպիսի մոտեցում եք դրսևորելու, ապա հեռու չեք գնա, որովհետև խոսելով քաղաքական հետապնդումների և բանտարկյալների մասին, նշում եք, որ քրեական գործերը պետք է ընտրողների համար հասկանալի լինեն։ Հետապնդումը կամ այդ գործողությունները պիտի հասկանալի լինեն։ Որովհետև ընտրողների համար գուցե մանիպուլյացիաների, դեմագոգիայի տեխնոլոգիաների կիրառման շրջանակներում հասկանալի լինեն այդ գործողությունները, բայց իրականում դրանք բոլորովին օրինական հիմք չունենան, լինեն ապօրինի հետապնդում և քաղաքական հետապնդում։ Մասնավորապես մեր պատգամավորների դեպքում ես ուզում եմ ընդգծել, որ սահմանադրական դատարանը ապօրինի է ճանաչել նրանց կանոնավորումը, քանի որ ունեն անձեռնմխելիություն և ազգային ժողովի համաձայնությունը չեն ունեցել նրանց կանոնավորելու դեպքում ու ազատ չեն արձակել պատգամավոր ընտրվելու դեպքում, հենց թեկուզ Արթուր Սարգսյանը, ով էստեղ նստած է։ Այսինքն, այստեղ քրեական գործերը ոչ թե պետք է հարուստեն և քննությունը իրականացվի ընտրողներին հասկանալի լինելու առումով, այլ պետք է ունենան հիմքեր, իսկ այդ հիմքերը բացակայում են քաղաքական հակառակորդների գրեթե բոլոր գործերի դեպքում։ Մասնավորապես իմ ընտրություններում մենք ականատես ենք լինում այո քաղաքական հետապնդումների, ինչպես օրինակ Արուշ Արուշանյանի դեպքում, Ավետ Փարազմազյանի դեպքում, Սիսական Ջոկատի հրամանատարի դեպքում, Աշոտ Երկաթի դեպքում, Նարեկ Մանթաշյանի դեպքում, շատ են անունները, այստեղ բոլորի անունները պարզապես չենք էլ կարող թվարկել, եւ այս ամեն ինչը ես ուզում եմ ընդգծել, որ սկսվեց հատկապես նախընտրական քարոզչության ժամանակ, երբ վարչապետի աթոռը զբաղեցնող անձնավորությունը մուրճը վերցրել էր ձեռքին, պտտվում էր համայնք առ համայնք և սպառնալիքներ էր ներկայացնում իր քաղաքական հակառակորդների նկատմամբ, ինչը հետագայում նաև իրականացվեց։ Նախ, ինչպես եք վերաբերում նրա այդ պահվածքը, արդյոք վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձնավորությունը բարոյական և իրական, թեկուզ նաև իրավունք ուներ մուրճը ձեռքին վերցնել և սպառնալիքներ ներկայացնել իր քաղաքական հակառակորդների հասցեին, և սրանից բխող, որպես քաղաքական հետապնդման գործիքներից մեկը, մասնարապես արդեն սկսել են մատագրումներով դատավորներին ընտրելու գործընթացը, ինչպես էր վերաբերում նաև սրան, որ ոչ թե համակարգիչն է պատականության սկզբունքով դատավորներին ընտրում, այլ մակագրումների միջոցով են իրականացվում դրանք, որը հիմնականաբար ռիսկեր է պատճառում։ Շնորհակալություն Տիկին Մանուկյան, տեսեք, ընդհանրապես ինչ եմ ես ընտրողների ընդրական իրավունքի տեսակետից ասում, որտեղ օմբուդսմենի մանդատը դատական քրեական գործերի վերաբերյալ, անգամ օրենքի, համանդրական օրենքում հստակ է, պետական տեղական ինքնակառավարման մարմիններից բացառությամբ դատարանից ու բացառությամբ քրեական գործերի վերաբերյալ կարող է մարդու իրավունքների պաշտպանը պարզաբանումներ ստանալ։ Այսինքն մարդու իրավունքների պաշտպանի գործառույթը, որը օրենքով ամրագրված է, ուղղակիորեն դատական իշխանության մասով, ուղղակիորեն սահմանափակված է, և սա բխում է միջազգային պրակտիկայից, դատական պրակտիկայի կիրառման և դատարանի ֆունկցիոնալության, ադմինիստրատիվ ֆունկցիոնալության, այսպես կաղապարներով է սահմանափակված։ Ուստի նաև պատահական չէ, որ այդ միջազգային ստանդարտը արտացոլված է մեր օրենքում, և օրինակ մարդու իրավունքների պաշտպանը չի կարող քննել որևէ գործ, որը օրինակ դատարանում է քննվում կամ առկա է դատարանում ներկայացված դիմում այդ մասով։ Քարոզչության մասով, քարոզչության մասնակիցների, տարբեր մասնակիցների կամ բարոյական համարել համարելը կարծում եմ իմ գնահատման առարկան չէ որպես թեկնածուի, այստեղ ուղղակիորեն պիտի արձանագրել, որ քարոզչության ընթացքում, վերջին ընտրությունների քարոզչության ընթացքում հատկապես, մենք ուղղակի արձանագրում ենք, որ ունենք, այսպես ատելության խոսքի, շատ ծայրահեղ, վտանգավոր մակարդակ։ Այս մի բանը, որը որ պիտի արձանագրենք, եւ կարծում եմ դա էլ արձանագրել է կներեք Տիկին Մանուկյան, դա նաեւ արձանագրված է մեր համանդրական դատանի որոշմամբ։ Մակագրումների մասով կարծում եմ մարդու իրավունքների պաշտպանը արդեն իսկ դիմել է համանդրական դատան, ու այս առիթը օգտագործելով ուզում եմ ասել, որ
որևէ դիմում, որևէ որ ներկայացվել է, չեմ պատրաստվում ոչ որ ընտրվելու դեպքում հետ ուզել եւ այլն, այսինքն այս process-ները պետք է գնան եւ միանշանակ է, որ պատահական մակագրման սկզբունքը հենց դատավորների, դատական իշխանության, անկախության երաշխավորման եւ անկողնակալության առավելապես երաշխավորման ստանդարտ է, դա էլ հայտնի եվրոպական ստանդարտ է։ Կարծում եմ, այստեղ շատ վեճ չկա, բայց առաջարկում սпасել համանրական դատանի որոշման։ Շնորհակալություն Նիկոյան, ամենազուգական։ Ես Նիկոյան, ընդհանրապես մեր քննարկումներից երկու հարց, կոնկրետ մեկը մայիսի 12-ից ադրբեջանական զորքերը գտնվում են Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի Սիսիանի վարչական տարածքում։ Մայիսի 12-ից եւ նույն ագրեսիան եղավ նոյեմբերի 16-ին, էլի ունեցանք զոհեր, ունեցանք գերիներ։ Հիմա հստակ մեր համայնքի ժողովի իրավունքը խախտվել է։ Փաստը, որ դա կա, ես անձամբ դեր եմ եղել, այն որ 15 փաստը որ լինի, մենք արձանագրենք։ Ուզում եմ հստակ ձեր գնահատականը։ Նոյեմբերի 9-ի պայմանագրից հետո, որ պայմանագիրը ստորագրել է, Հայաստանի Հանրապետության սահմանը խախտվել է եւ չի վերականգնվել։ Այդ ժամանակ ես եղել եմ համայնքի ղեկավար, հիմա ով է դրա պատասխանատու, համայնքի ղեկավարն համայնքի, ձեր գնահատականը կոնկրետ ով է դրա պատասխանատու, դեր կարծիքով եւ կարծում եմ, որ այն հարցերի վերաբերյալ ասում եք, դեռ ես իմ կարծիքը չի ասել, մարդու իրավունքների պաշտպան դեռ չեմ ընտրվել, որ